Բոլորին է հայտնի, որ ճանաչված հայ դերասան Աշոտ Ղազարյանի թոռնուհին Անահիտ Ադամյանը հիանալի երգում է։ Սակայն քչերը գիտեն, որ Անահիտի կյանքում փոփոխություն կա։ Նա հրապարակել է լուսանկար, որով ակնարկել է, որ սիրելի ունի։ Սակայն երգչուհին չի հրապարակել սիրելի ամբողջական դեմքը և պարզ չէ, թե ով է երգչուհու ընտրյալը։ Հավելենք, որ Անահիտը Աշոտ Ղազարյանի ավագ թոռնուհին է, սիրված հումորիստի Դստեր Մարգարիտայի աղջիկն է։ Անահիտը 17 տարեկան է, ծնվել է Սոչիում, մանկուց երգել է, երգերաժշտության դասերի է հաճախել Ռուսաստանում և Հայաստանում։ 2013-ից սկսել է ելույթ ունենալ մեծ բեմերում, մասնակցել է ռուսական Գոլոս Յեցի, մանկական Եվրատեսիլ և Նոր ալիք մրցույթներին։ Նրա եղբայրը Բորիսը երաժշտական կրթություն չունի, փոխարենը քրոջ օրինակով սկսել է երգել, նրանք հաճախ են միասին զուգերկով հանդես գալիս։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։